ընդհանուր առմամբ տրամաբանությունը որ պետք է փոխվի հետեւյալն է, որ մենք այսպես ասած օգնության տրամաբանությունը պետք է փոխենք համատեղ աշխատանքի տրամաբանություն։ Այսինքն ըստ էության հիմա կառավարությունը հասկանալիորեն անելու է շատ ավելի, քան արել է նախկինում երբևէ։ Շատ կարևոր է, բայց թե դրա վերնագիրն ինչ է։ Եթե մենք դրա վերնագիրը դնում ենք օգնություն, դա ուրիշ իրավիճակ է, երբ որ դրա վերնագիրը դնում ենք համատեղ աշխատանք, համագործակցություն, դա ուրիշ տրամաբանություն։ Որտեվ պաշտոնական տրամաբանությունը ալիքաձև տարածվում։ Որովհետև տեսեք օրինակ, հիմա ես անկեղ ուզում եմ ասել, այսօր մենք ինչ իրավիճակի առաջ ենք կանգնած։ Երբ որ կառավարությունը ունի գումար, եւ կառավարությունը այդ գումարը չի կարողանում ծախսել համայնքներին, այսօր մենք 10-15 միլիարդ գումար դրամ հլը առաջին փուլում, հենց այսօր 10-15 միլիարդ դրամ պատրաստ ենք տրամադրել համայնքներին սուբվենցիաների ծրագրում, բայց պարզվում է, որ համայնքները պատրաստ չեն այդ գումարը ծախսել երկու պատճառով. Նախ, չունեն համապատասխան գումարներ, եւ երկրորդը, շատ դեպքերում չունեն նաեւ համապատասխան ծրագրեր։ Այսինքն պատկերացում, թե ինչ է պետք անել համայնքի զարգացումը կոնկրետ ռեսերի վրա դնելու համար։ Հիմա ինչի համայնքները չունեն գումարներ։ Պատասխանը մեկ է, ակնհայտ է։ Գումարը սովորաբար բյուջեները քիչ են, այնքան չեն, ինչքան ցանկալի որ լինի։ Բայց այստեղ ծակում է երկու հատ. արդյոք այդ գումարները օգտագործվում են ըստ նպատակի եւ նպատակային, եւ երկրորդը, արդյոք բյուջեն ձևավորվում է այնպես եւ օգտագործվում է ամբողջ պոտենցիալը։ Թե հարևան բարեկամ ծանոթի գույքահարկի հետ կապված, ընտրությունների եւ վստահված անձերի գույքահարկերի եւ տարբեր բաների հետ կապված մենք ունենք երևույթներ։ Ես հիմա վստահաբար կարող եմ ասել, այո, այսօր պետական բյուջեն էլ ընդունված է ասել, որ քիչ է, բայց երբ որ հասկանում ես, թե ինչքան է մսխվում գումար, հասկանում ես, որ շատ է, որովհետեւ եթե այդքան մսխվում է, տակը ինչ-որ բան մնում է, դա նշանակում է շատ մեծ է այդ բյուջեն։ Եվ եթե մենք ուզում ենք, որ մեր բյուջենները մեծանան, մենք նախ պետք է արդյունավետ օգտագործենք եղածը, որովհետև եկեք վերցնենք մի հատ ծակ կացա, տակերի չռացող կացա, դնենք այստեղ ու ջուր լցնենք մեջը, կլցնենք այդ տակառը, դա դանայան տակառի նման մի իրավիճակում այսօր մեր երկիրը։ Եվ սա շատ կարևոր է արձանագրել, որ այս վիճակը չի հանդուրժվել։ Ես ասում եմ, ես չեմ ուզում, որ տպավորություն Հայաստանի Հանրապետությունում առավել ևս պաշտոնյաների շրջանում եւ մարդկանց շրջանում լարվածություն առաջանա, տերորի մթնոլորտ, վայ, մեզ կբռնեն, էս կանեն, այն կանեն, բայց եւ ուզում եմ ասեմ, որ նրանք, ովքեր այս տրամաբանությամբ, հին տրամաբանությամբ շարունակեն, կներեք, ոչ մի բան չեն կարող անել, ստիպված են լինելու նաեւ բռնել։ Որտեւ եթե ընտրությունը այդ է, մենք հանդուրժում ենք թալանը, թե չենք հանդուրժում, մենք չենք կարող հանդուրժել։ Եվ ես ուզում եմ բոլորիդ հրավիրեմ կառուցողական աշխատանքի, որ մենք մեր ծառայությունը կատարենք։ Եվ ընդ որում ասում եմ, ես ինչ որ ես ասում եմ, ես դրա առաջին հասցեատերը ինքս ինձ եմ համարում։ Որովհետև այն պահանջը եւ պայմանները, որ ես առաջադրում եմ ուրիշների առաջ, դրանց ավելի խիստ պայմաններ եւ պահանջներ առաջադրում եմ ինքս ինձ։ Եվ հետեւաբար ես ձեզ կոչ եմ անում, որ մենք այս տրամաբանությամբ առաջնորդվենք